ոչընչ իրստադիտողներ եթերում ազատ շփումն է։ Դե ի՞նչ այսօր աշխատանքային երկու շաբթին է ու տեսնենք թե ինչ կնարկումներ, ինչ հարցադրումներ կնետեն դաշտ, իսկ ոչ այդ մենք ամփոփենք մի փոքր տեղի ունեցածը ընդհանուր առմամբ ու քաղաքացի պատկերացումները մոտավորապես ինչպեսին են, ինչքանով դրանք արդարացված են, ինչքանով երբեմն չափազանցված, չի ասենք արդարացված չեն, որովհետև ամեն դեպքում քյանք եւ իրականությունը ցույց է տալիս, որ այո, ցավոք սրտի մեր երկրում մեր իսկ քյանքից դեպտության մասին բոլորս գիտենք ինչ ինչեր կա, ինչեր էլ ա տեղի ունեցել, ինչ էլ որ գիտենք, գոնե պատկերացումներ ունենք, բայց մենք շատ անգամներ չենք նայում իսկ մենք ինքներս ամեն մեկս որպէս քաղաքացի, որպէս մարդ ուրենք հասել ինչ ենք տەسել մեր կյանքում։ Իսկ մեր կյանքից են գնացել այն տասնամյակները, որոնք բարձրացված որ հանոն ոչնչի կամ հանոն որոշների անցել։ Ուրեմն ես չեմ ցանկանա շատ մթագնել իրավիճակը, որովհետև Փարքի Աստու ամեն դեպքում կարողացանք հաղթ아նել շատ մի կարևոր անջրպետ ու այսօր նոր մի հartություն ենք փորձում ծածել որտեղ որ ամեն մեկի գործողությունները իսկապես չափազանց կարևոր են չափազանց ը ուզում եմ մի փոքր խորքից գալ դեր կանդրադառնանք հանդիպմանն էլ կանդրադառնանք ամեն տեսակ թեմաներին արդեն գցած Facebook-ում համացանցերում կայքերում Ամենը 1 յուրովի է մեկնաբանում ընդհանուր Արմամ Պանդրյուցյանը ժողովուրդը հստակ դիտակցել է թե իրականում ինչ էր այս այս ամիսների ընթացքում ինչպես է այն մանիպուլացնում որոշ ուժեր բայց ցավալ ցավալին այն է որ ընդհանրական ժողովուրդը եթե անձիկ ունեն լավ իշողություն ժողովուրդը ընդհանուր Արմամ կարծես թե Այդքան է թարմ չի ողում իր մեջի շահությունները, որովհետև նրա վրա աշխատում են, թե նրա հաշողության վրա են աշխատում, թե նրա զգացմունքների վրա, թե նրա դրամաբանության վրա, թե կրթության վրա, դաստիարակության վրա, ամեն ինչի վրա։ Ու ցավոք սրտի ես տասնամյակների ընթացքում այնքանով չեն ստեղծվել ինստիտուտներ, որ այսօր բավականին բարդ իրավիճակում է կարծես թե հայտնվել ամբողջ ապարատը։ Բայց Փարքաշու հաղթ아 արելով կարողանում են գնալ։ Ուրեմն շատերի մոտ տպավորություն էր, երբ որ հեղափոխությունը եղավ 18 թվականին, շատերի մոտ տպավորություն էր, թե պետքա հենց հիմա, հենց այսօրվանից ամեն番 փոխվի։ Բայց ասենք, ես մասնակիցս չլնեմ, դա ես հեղափոխություն եմ արել։ Վերջիվա թող ընդեղ արդեն կառավարեն, ղեկավարեն, ես েলি գնացի իմ գործերով։ Էնմիսը նույնպես, էնմիսը նույնպես ու հետո էլ Այսքան առաջին օրվանից ժողովրդի դեմ աշխատող ուժեր կային։ Առաջինից կորվանից ու նրանք հայտարարելն դրա մասին շատ բարձր, ասել են որ մենք դեր դե, ծեր դեմ աշխատելու ենք, ժողովուրդը։ Չի մնանք սենց հեշտ մարսելու եք։ Ու եկավ, հասավ պատերազմին, իր ցավալի ես Պարագայում ասենք վերջաբանով, չգիտենք դեռ ինչ կլինի որից հետո դարձյալ այդ ուժերը ակտիվացան, ոչ թե հիմա էլ փորձում են ակտիվ լինել, ու ասեմ, ամենացավալինենա որ մարդիկ կան մտորում են դրա շուրջ։ Եթե չեն էլ հավատում չեն վստահում, միևնույնն է մտորում են։ <coughs> Օրինակ, ոչ թե այսօր վստահեսնում եմ ձեզ, ես հենց այսօր ված ցերեկվա երկխոսության արդյունք եմ, ձեզ ասում՝ մի քաղաքացի հետով մտացել է լուղակի զրուցում ենք։ ու գիտեք ինչ հարցը տալիս ինձ ասում եմ, իսկե ճիշտ է, որ հրամանա ելել չկրակեն։ Ասում եմ եղբայր, նայ։ Ամեն դու ումից ես լսել։ Նախ սկսենք այդտեղից։ Այ ով որ ասելա, փորձի parzaban ես այնց վստա հերի դու ունես իրավունք, պարզաբան եղու, են, ու ասել, ու ասել, ու այդ իրավունքը։ Parzaban-ում պահանջելու։ Այսինքն օթի մեջ ասելով չի, օթի մեջ ես ալ կարող եմ շատ բան ասել, հետո բա։ Հա, հետո իհարկե մի օր կարող է երկեմ, բայց եթե երկել ես քանի հոգին լսել, այստեղ հարցեր կան էլի ու Կովկասների այս վերջին շրջանում այնքան են ընկած իրենց նեղ կենցաղային հարցերով որ արդեն այդ հերկելուն էլ չեն սпасում շատ դեպքերում չեն էլ ցանկանում լսել կարծել միայն վերնագիրներ կարող են տեսնել իսկ այդ վերնագրերի վրա որ կտասնում ես ծածումա լրիվ ուրիշ միտք մեկ էլ ցավալի լուր հենց նոր ինչ եղավ ծածում ես դես, դես, դես ինչ եղավ բարձվումա կոնգոյում Ինչոր մի քաղաքացի իրան ինչ որ բարձր տեղից net-ելը, այ ցավները տան, ոնցորած من չի կարելի ախոր։ Բայց էստեղ իրանց գործառույթը տեսեք որնա, նրանք իմար չեն ու իզուր չի որ այդպես են արել։ Տերցելով գնում ես ցավալի լուր, ված լուր, ված լուր, ված լուր, ված լուր, ված լուր, անգամ եթե չմտնես այլն այս մեջը բացասական այդ էմոցիան, էներգիան մնոմա, իսկ արժևուն զմերը։ ᱟսам ռազմավարական շատ լուրջ շրջան է ներքին խժդրությունների համար։ Ընդհանրապես ՁՄՌ-ը այսպես թե այնպես կան լուրջ հաշվարկներ մարտիկ թիմեր են աշխատում, որոնց դեմքերը դուք չեք տեսնում։ Տեսնում եք այն մարդկանց, ովքեր որ ելույթներ են ունենում, ովքեր որ հաշվարկում են շատ նուրբ բաներ, որոնց մասին անգամ կարող են գաղափար չունենալ։ Զովը զմերվաշրջանո մի փոքր դեպրեսիոն իրավիճակա սկսվում արտասմոտը այդ մառախուղ, աջուգիտեմ ցուրտ եղանակ, ծառերի մերկությունը, գույների բացակայությունը եւ այլն գումարած տան փակված մնալը չէ զմերը այդքան էլ հաճախ դուրս չեն գա զբոսնելու ու այստեղ սկսում են աշխատել ավելի ճնշել այդ մտոլորտը այսիքանցալ զմերը պատերազմից հետո մի քանի ամիս ամբողջ ձմեռ ինչ արեցին։ Բայց հետո այդ նույն բանը, երբ որ արդեն անում էին գարունը կամ ամառը չի ստացվում։ ը կարող է առաջին հայացից փոքրիկ բան əm ասում եմ շատ կարևոր դետալը։ Ու ընդհանրապես եկեք նայենք մեր մարմնին մոտավորապես քանի կիլոգրամ կկշռենք։ Ունենք ամեն մեկս մեր սրտի չափին, ասում են որ մարդու սիրտը իր բրոնզկի չափը։ Այդպես փոքրիկ դետալ է, չէ՞, բայց իր բաբախյունից կազմված է, կախված է ամբողջ մարդու լինել, չլինելը։ Այսպես դետալ դետալ հավաքում են քաղաքական դաշտում։ Իմիջ այլոց, քանի որ խոսում ենք դրակ, դրակ, դրական ու բացասական երևույթից համatschappում տարածվող Ես այստեղ կցանկանամ մի փոքրիկ մեջբերում անել Տիգրան Խզմալյան պարոն Խզմալյանի գրառումից, որ սրան, սա ելել տեղավորել Հայաստանյան իրականությունում, տեսնենք թե ինչ կստացվի։ Տիգրան Խզմալյանը իր Facebook-յան էջում գրել է. «Իրաքնորյա լավ նորություններ հին աշխարից»։ Թայլանդի խանութները հրաժարվել են պլաստիկ փաթեթներից ներողություն եւ փաթաթում են ապրանքը բանանի տերևներով շատ փոքրիկ հասարակ բան Թայլանդում առաջին հայտագիս մեր հետ կապ ունեցող հիմա կան դրա դառնանք Նորվեգիան հրաժարվեց 53 միլիարդ դոլարի գնահատված նավթի պաշարներ Արտանել Լաֆոնտեն կայզուց որը պահպանվի տեղական փխրուն բնաշխարը Արևելաֆրիկյան Մալավի պետական խորհրդարանի առաջին քին խոսնակ Էստեր Չելենջեն ճեղարկեց 1500 -ան, անչափահաս աղջիկների ամուսնությունը եւ նրանց բոլորին ուղարկեց դպրոց։ Շվեդայում արյան դոնորներն ամեն անգամ շնորհակալական SMS են ստանում, երբ նրանց արյունը մարդկանց կյանք է փրկում։ Բնապահպանական օրենքի շնորհիվ համարյա անհետացած ծովային կրիաների քանակն ավելացավ 10 անգամ։ Նիդերլանդները դարձան աշխարհի առաջին երկիրն առանց թափառող շների, իսկ Կալիֆորնիայում զամանակապակում են շների ու կատուների վաճառքը խանութերում, խրախուսելով մարդկանց ընտելացնել թափառող կենդանիներին։ Ռոմում մետրոյի տակ կարելի է ցանել դատարկ պլաստիկ շշեր հանձնելով Կարելի է ստանալ դատարկ պլաստիկ շշեր հաննելով, այսպես արդեն հեռովում կարելի է տոմս ստանալ դատարկ պլաստիկ շշերի հաննելով, այսպես արդեն հավաքվել է 350.000 շիշ։ Բրինձ ածեսնող հաղորդները սկսել են թունակի միջատների փոխարեն օկտագորցել բադերին, որոնք օգտում են միջատներին ու մոլախոտը, չվնասելով բրնձի տերևները։ Կանադայում մարկելվելու օկտագորցել դելֆինների կրկեսում եւ ջրային אטרակցիաներում։ Նիդերլանդներում ավտոբուսային կանգառների տանեկում ցանում են խոտ ու ծաղիկներ հատուկ մեղուների համար։ Իսլանդիան աշխարհում առաջին օրենք ընդունեց տղամարդկանց եւ կանանց պարտադիր հավասար աշխատավարձ սոճարելու քանձով։ Հնդկաստանը որոշեցին ամեն մի աղջկա ծնունդը նշել 111 ծառ տնկելով։ Մոսպես կարելի է թվարկել դրական նորություններ։ Օրինակ, դիտում ենք լուրեր, չէ՞, որտեղ կա միջազգային լուրերից բաժին։ Այդ էդ բաժնում միշտ ներկայացնում են, ինչ որ գնացքի շուրջ գալ, չգիտեմ, Իքնաթիրի վթարային վայրեր քրկվեցին, ովը քրկվեց, ինչ որ հրդեհներ։ Այս ամenchը Մարտուն ավելի ա մտցնում դեպրեսիայում չնես դրանք այլ երկրներում են։ Բայց տեսեք, հենց նոր ես կարդում եի Գերացիկ օրինակներ բավականին օրինակելի երկներից։ Հիմա պատկերացրեք, եկեք էսպիսի մի բան պատկերացնենք, որ ասենք թե այստեղ օրենքով վերցնեն ու սրանցից որևիցը մեկը անեն։ Մենք ամպայման կունենանք ուժ, որոնք որ դրտակ կտեսնեն, ինչ որ ընդཐུព մինչև թրկամետ գործողություններ։ Անպայման կգտնենք։ Ես վստահ եմ, որ այս սրանք այս երկրները այս օրենքներով ցույց են տալիս, որ իրենց մոտ արդեն հասել են, են մակարդակին այնտենց են զին, որ կարող են արդեն առավել հալมารավետի մասին խոսել։ Իսկ մեզ մոտ դեռ ինստիտուտները չկան։ Չկան չեն եղել։ Էդ որ ասենք կոռուպցիա, կոռուպցիա շատերը կան, այդ բառին այդքան էլ լուրջ չեն վերաբերվում։ Դու գիտես, որ երկրներ կան, որտեղ կոռուպցիայի մեջ մեծアドրվող անձը մահապատժի է արժանանում, որովհետև դա հավասարազոր է տվյալ երկրում, օրինակ Ճապոնիայի նման զարգացած երկրում հավասարազոր է դավաճանության։ Իսկ այստեղ մարթուն մինչև այսօր բացատրում ու նկարագրում ես, թե ինչի համար հարկավոր է հարկավոր ՀԴՄ կտրոնը ընդհանրապես։ Ես շուգիտամ կարծում եթե օրինակը վերել եմ եւ ես մեկ անգամ կբերեմ ամեն դեպքում Գյումրիի կողմերից թե Սպիտակի կողմերից լավ չեմ հիշում վերադարձից ճամփին ապարանի կողմերում վառելիկս վերջանում էր որոշեցի լցնեմ ու բենզալցակայանի աշխատողը տեսնելով որ ես եմ ճանաչելով էսպես շոթ պարտաճանաչ ակնհայտ պարտաճանաչ վերեց ու HDMI, հեսա HDMI-ն էլ տպել եմ ինձ ասում։ Եթե ես մինչ այդ միշտ պահանջում էի, որ HDMI-ը կտրեմ, իմիջայլից ասեմ, որ հիմա չեմ պահանջում։ Ես ընդթակ առաք, պահանջում եմ, որ պեսի նրան գիտակցեն ու այդ տղային նույնպես դա ասեցի։ Ում լսի երիտասարդ։ Եթե քեզ թվում է, որ այդ HDMI-ը կտրոնը ինձ համար է տպում։ Խիստ եմ սխալում։ Ադ դմը կտրոնը տպում է առաջին հերթին քո ծնողների համար։ Առաջին հերթին քեզ համար։ Առաջին հերթին զինվորների համար։ Առաջին հերթին մանկատներերի սաների համար։ Ինչ պետք չի։ Ոս ի՞նչ եմ անում այդ թղթի կտորը։ Ու գիտեք մի հենա քրքիր օրինակ է, որ ելեց իմ զրուցակիցը։ Օրվա մեջ հանդիպել ենք այս թեմայով զրուցում ենք։ Մարտով Բուլղարիայում ապրում ու այստեղ է ուզարմաման ո՞նց կարելի է մարտուն համոզել, որ նա լինի օրինապահ։ Ո՞նց եք։ Հիմա Եթե որ ապրանքը դուք գնում եք, այդ ապրանքը բիզնեսմենը ինչը պիտի մուծեր, մուծելա։ Այսինքն ս-ը ակցիզի գումարը մուծելա, չգիտեմ, այդ ռաստամուշկային ասում մուծելա, բեռնա փոխադրման համար մուծել։ Ամեն, ինչ, ոկտվելու, ամեն ինչա ճանապարհներից օգտվելու համար։ Ամեն մուծումը ինքա արելա։ Կենսաթողշակայինա, չգիտեմ, ինչա, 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 ինչ, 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 սաղ մուծելա։ Մնում է ընդամենը մեկ կարևոր մուտք, որը պատկանում է քաղաքացուն։ Այսինքն հարցելի քաղաքացի, այդ ՀԴՄ-ն արդեն քո հարկն է։ Այդ քեզ են մուտքում։ Ու պիտի ցույց տամ, որ մուտել են քեզ համար։ Էն ամեն ինչը մուտած է, մուծացա, ինչ որ իրան ասած է։ Մնում է արդեն որպեսի խանութի վաճառողը քո բաժինն է մուտի դմն տպելու տպելու միջոցով եթե դու հրաժարվում ես քո բաժնից հետո ո՞մից ես ինչ պահանջում ու ինչն է հետաքրիս մտա հիմա իմ շենքի 100 տարվա հարևանն է մի հատ խանութ հա կարող է ամեն մտնելուց պահանջեմ չէ մի պահանջի ամեն մտնելուց բացատրի ադ որ դա Իրանն էլ է պետք դամ ինչն է բան ո՞նց ինչ անշանակում 100 տարվա հարևանը սա ուրեմն պիտի վնասես երկրին բայց մյուս մի կողմից էլ նայում ենք լավ ես քո հարևանը չեմ իսկ այսինքն որ եթե ձեր շենքից չեմ կամ ամբողջ Հայաստանը հենց այնպես է ստացվել որ ձեր շենքից չեն բոլորին կարելի է ասել հանդիմանել գտնել ովա ճիշտանում ու ինչ սխալանում բայց ենի հարևաննա ոչինչ այս մտածելակերպով են երկիրը այսօրվան հասցրել այ երբ որ ասում եմ բոլորը ասենք մեղավոր Այսօրվա մեր օրվա համար ես նման բաները ի նկատի ունեմ։ Նաև նման բաները, ն... այսինքն մենք տեսնում են, ենք, բայց աչկենք փակում, որովհետև մեր արևանն է։ Ու այս կերպով էլ գնում ենք հիմա դիմ ընտրությունների իմիջայելոց։ Արդեն բացեի-բաց են, բաց բաց են հայտ ասում, հայտարարում, որոշ ներկայացուցիչներ մերժված, որ Մենք էլպես թե այնպես հեղափոխությունը կանենք, որովհետև թիմ ընտրություններով մեր դիրքերը շատ լավն են։ Ինչպես են իրենց դիրքերը, նրանք համարում լավը։ Իմիջիայլոց այնպես չէ, որ սխալվում են, ասեմ Ձեզ։ Որովհետև իրենք երկու ճակատով աշխատեցին, նրանք ամեն ինչ արեցին, որ դուք հիասթափվեք։ Կապ չունի ումից, ինչից, ի՞նչքան։ ինչ Իրանց հետ իրանք պետքի որ դուք իրանք սիրեք, մի սկսեք արգել։ Իրանց դա ընդարձակ հարկավոր չի։ Իրանց հարկավորա որ դուք հիաստափվեք։ Ուզում եք իրանցից էլ հիաստ, ինչ ուզում եք արեք։ Մենք թե ընդանուր առմամբ հիաստափվեք ու ցուցակ ընտրությունների։ Որովհետև իրենց ուժերը կազմակերպված գնալու են ընտրություններին։ Որովհետև հստակ իրանցը կա։ Այ այստեղ հստակ չի։ Որովհետև այստեղ աշխատել են։ Ու դեմ անդրություններում տարբեր վայրերում իրենց հաղթանակը իրենց սկսում է թե հույս տալ, թե աշխատելու ցաշ տալ ժամանակի ընթացքում առավել նույն գորցի կոկտագորցելու պարագայում հասցնել իրենց համար բաղձալի ելակետի վերջնակետի ու ամեն մեծը ով չի գնում ընտրության Թող իմանա որ այսպես թե այնպես նա աճակցում է դրան։ Ես գիտեմ հիաստափություններն էլ հոսա։ Իս դուք պատկերացնու՞մ եք եթե բոլորս էլ հիաստափվենք ու հոսա հատվենք։ Ինչա լինելու։ Ինչա լինելու։ Իս դուք պատկերացնո՞մ եք երբ որ մենք մոտ 5-600 տարի թուրք ոսմանական թերապետության տակ ենք։ Դավիդ Բեկը հյացཐապվեր։ Միջայլոց առիթներ շատ ա ունեցել։ Արաբոն հյացཐապվեր։ Ան, Անդրանիկ Ազանյանը հյաց Գարեգին Նժդեհը ում շատ սիրում ենք, չէ՞, ցիտել, ում մտքերը շատ սիրում ենք ցիտել, դե մի բա փած գրած եք, որ նա հյացཐապվեր։ Իմիջայլոց իմ Իրանել ժողովուրդը շատ ճեր լսում։ Հյացཐապվել էին, հոգնել էին։ Իսքան դَرَաժա, այդ ամեն ինչ պարագայով մենք այսօր այս պահին չենք խոսելու հայերեն։ Մենք չենք ունենալու մեր պետությունը։ Որը որ հիմա այս վիճակում է, բայց մենք կարող ենք նրան ցանկացնել, եթե մենք չենք հիաստափվում, եթե մենք չենք, չենք կոտրվում, կամ ընդհանրապես հետին չենց, հետին չա։ Ոնց կոտրվում ենք, հիաստափվում ենք։ Ինչից։ Այն ստերից, որ լծրել են ձեր ուղեը։ Լցրել էին հանրության ուղեւը միջանցքի մասին խոսակցություններով 100 կերպով, 100 տեսակ, ասացին, որ նոմաման չկա։ Պաշտոնական տեղեկություններով հայտնեցին հնարավորինս գիտակ մարդիկ մեկնաբանեցին, չէ՞ միևնույնն է այդ սուտ ու կեղծիկը լծրել էին ուղեգների մեջ։ Նույնը քրակոցների հետ կապված, նույնը չգիտես ինչ։ Ինչի մասնա խոսքը։ Ինչը այն չի։ Ալեն Սիմոնյանի մեքենայի հետ կապված։ Լոծել են, տեսեք, 200.000 դոլարանոց մեքենա են գնում Ալեն Սիմոնյանի համար։ Ու երբ որ էստեղ խոսում ենք թե ինչ է ինչոց, ու հիմա ելիքը ասեմ, որովհետև ոնց նայում եմ, եմ, շատերը չեն լսել կամ չեն անցալել դա։ Պարզվում է, որ ես այստեղ նստած կարող եմ պաշտպանում եմ ինչ-որ մեկին, եթե ես ասում եմ ճիշտ է իրականությունը։ Իսկ կարող եք նայել իմ ես քան ամիսների եթերի ժամանակ, այդ ո՞ր մի ասածս չի համապատասխանել իրականությանը։ Իսկ կարող եք ասել այդ սուտ խոսողների եթերները, որոնք նայել եք, ո՞ր մի ասածն է համապատասխանել իրականությանը։ Ու այդքանից հետո, ասենք, պաշտպանում եք, իրենք էլ են պաշտպանում։ Лав, եթե անգամ այդպես։ Բայց այստեղ գույությունը, ինչ 200,000 դոլար, ասեմ հետեւյալը, առաջարկ ա եղել Ալեն Սիմոնյանի անունից ազգային ժողովի նախագահի համար։ Իսկ եթե նախագահը փոխվի, միևնույնն է, դա այդ մեքենան, ծառայողական մեքենա է։ Ուս հրաժարվելա, որովհետև Շբավականին թանկ է նստում այն 13 տարեկան մեքենան՝ պահելը։ Անգամ միլիոներով ընդ էլ գրած է ամեն ամիս ինչքան գումարը ծախսվում։ Զրահապատ մեքենայի վրա հسا արդեն մեքենայի հետ աշխատող մասնագետները կասեմ, թե ինչ ծախսատերմանա դա։ Ու հաշվարկի արդյունքում երևում է, որ եթե գնում ենք այսպիսի մեքենա, ու ոչ զրահապատ դո պետության վրա է ժանանստու Ինչ կար էստեղ բարթ Պետք չի մեքենա, եկեք ասենք որ պետք չի մեքենա, հեծանիվով գնալ որ հյուրեր են գալիս, գնացեք հեծանիվով դիմավորեք, բերեք ոտ-ոտ մังգալով հեսա հեռու չի 12 կիլոմետրը, հա նորմալ է այդպես Ամեն ինչը իր տեղը ունի, կամ ինչից խոսում ես, մի հատ лоզունգ են撒րկել Բայց չի բանակի վրա չան ծախսում, ես ինչ կամ այնիշտ է։ Ուրեմն նման բաներ խոսողներին հատուկ ասեմ։ Երբեք բանակին այդքան ուշադրություն չի դարձվել, երբ երբեք այդքան հստակ պահանջները չեն բավարարվել կամ իրականացվել կոպեկ կոպեկ կոպե, տեղը տեղին, դեղ, ոնց որ հիմա է արվում։ Ինչ գիտեք, հակառակն ապացուցող ասեք։ Ասեք, լսենք մենք, ելիմանանք Այո, բաթերազմից հետո հիմա դժվար ենք ոդկի կանգնում։ ինչ, ինչ, ինչ որ մեկին սա անհասկանալի երևույթ է։ Հիմա մենք որպես քաղաքացի կարող ենք օգնենք, որպեսի մեր բանակը շուտ ոդկի կանգնի, թե մենք սիրում ենք ամածածով դիվանին նստած միայն գրել, որ մենք բանակի կողքին ենք, զինվորը մերն է, բոլորինըս, բայց հենց հাস্তումը գործանելուն թող պետությունն է անի։ Գարցես թե այդ ուրիշ պետության մասին են խոսում։ Ամեն պետություն ամեն մարդ ինքը Իրանով այդ պետությունն ամեն մեկըս ենք այդ պետությունը դե եկեք անենք։ Հեշտա չէ փնովելը միայն։ Ես չום խորշի ես հարթակներ կօգտագործեմ այդ բանի համար։ Որոշ հատվածներում շատ չեմ ողանալ մասնի իհարկե, բայց ասեմ, սիգարետի խնդիր կար։ Հայտարություն են գրել որ պիտի հավաքվենք, տանենք օկտակալն ինենք տղերքին։ Տակը գրում են։ Բայց ի՞նչ պետությունը ճի՞ անում։ Այո, իհեպեր, դու ի՞նչ գործում ես։ Եթե դու այդքան անտեղյակ ես, ի՞նչ գործում ես պետությանը։ Ի՞նչ ճի անում պետությունը։ Էլ որը անի պետությունը, կարո՞ղ ենք իմանալ, կամ ես ո՞ն պետությունն է։ Կարող ենք մի ղերտերությունում ենք ապրում որտեղ որ միլիարդները մի դրած են ու ամեն տարվա բյուջեն ուղակի մատների արանքով ենք նայում։ Երբ որ հենց առաջին հասարակական մը կൺտրոլի պահանջը չես ներկայացնում որպես քաղաքացի, որովհետև հարևանըդ։ Ինչից է խոսում։ Կարող ենք հստակ պատկերացումներ ունենալ։ Այս պայն որպես քաղաքացի հարկավոր է օգտակար լինենք, դեռ ոչ։ մեծմոդը ես էս իսուր չկարտացի այս նոգերը այստեղ խոսք կա կրիաների մասին շուն կատոների մասին այստեղ ընդամենը պետքա դոկումենտ գիտեք ոնց ովքեր որ արտերկրում ելել են հատկապես եվրոպա հիանալի գիտեմ որ եթե կենթանի է սպամ դրա համար դու վճարում ես անում ու հաշվառվում ա փաստաթուղթ ա ունենում այդ կենդավիալ կենդանի ամեն ինչը պատմություն ենս արքում չենք ուզում համակարքված ճիշտ երկրում ապրել որ ամեն ինչը լինի համակարքված ես ես ասեմ իմ աջելից օրինակ միացալ նահանգներում երբեւի ամեն տունից էլ կլինեն ծանոթներ հարազատ բարեկամներ նահանգներում կարող են հարցնել ու փաստ կփաստ են այդտեղից թե ամսական ինչքան հարկեր են մուծում ինչքան Նիդերլանդներում Եվրոպայում ընդհանրապես ինչքան հարկեր են մուծում, ինչ տեսակ հարկեր կան ու ինչքան դժվար է դա։ Այստեղից լավ ենք մենք նայում, էլի։ Բայց ինչու ինչ են կարողանում այդ ամenchը հասնել դեռ իրենց բարեկեցիկ կյանքն էլապապով են, որովհետև տվյալ երկրում համակարգը ճիշտ ժամացույցի մեխանիզմիպես աշխատում է։ Մեզ մոտ Ուզում ես համակարգես ինչ որ բան դառնումա պատմություն։ Օրինակը বেরեմ, տնկիների օրինակը։ Վարչապետը նստած ասումա, եթե կա տնամերձ, տնամերձը դա այինչի, տնամերձ վայրում ծառներ, որոնք ամպիտան են, պիտանիները չէ, ամպիտաններ, մանրամասն ցանուդը։ Մենք կարող ենք առաջարկել մաքրեք ձեր տարածքը նմանատիպ։ Ցառիս մենք ձեզ տանք վորակյալ սերտիֆիկացված բաներ, տենկիներ։ Ու ապա ովեն կատելային вороկումը որոշակի ժամանակով։ Սա յան ցանկացած հաշկացող մարդու համար սա գտած բանը։ Պետությունը ոսմա ձերք մեկնի մի բան անի քեզ համար։ Այսպես ենս սկսեցին։ Ես ոհ այգից չեմ քանդելու։ Այդ է ինչ ասում, իս ծառանենք ինչ սարտը Ախր պետք չի իծույց դնել այն, որ դուք չեք հասկացել։ Դա լավ չի։ Չեք հասկացել։ Կարող եք հարցնել ձեր համայնքապետին։ Գուցե նա հակված չլինի հեղափոխական մտքերով իսկապես ձեր մասին մտածողը լինի ու պատասխանի թե դա ինչա։ Ու դուք կտեսնեք որ հիանալի է։ Այսքան ժամանակ գյուղացուն այսքան ծրագրեր առաջարկող պետություն ենք ունեցել մենք այն ինչ որ հիմա գոյություն ունի ու դեր էլի ծրագրեր են ཐարմացվում ինչու ենք մենք այսպես հեշտությամբ այդ խայծը կու տալիս ախոր ինչ ենք քույլ տալիս որ նրանք հաշվարկեն որ մենք միևնույնն է չենք հասկանա ինչի համար <ETZ> ես չեմ կարող սրանք անդրադառնալ։ Այս թեմային խոսքը Ռոբերտ Քոչարյանի մասին է։ Ուրեմն, տեսեք, բոլորի տականջը լցնում էին ամենատարբեր միջոցներով։ Ինքը իր մասով ասում է, հետո այս ներքևի օղակները ու սկսում են աշխատել քաղաքացիների վրա։ Որ պատերազմը Նիկոլը սկսեց, որովհետև ինքը ասաց Արցախը Հայաստանի իևերջ ու հետո սկսվեց պատերազմը։

ըստ պայցոնը պետք է զավթվեր եւ հաշվի առնելով որն է արցախի քաղաքացի իսկ արցախը հայաստան է եւ հենց իր բարերով ասած դա մեկ մարմին է երկու գլուխներով մեկը մեծ մեկը մի մեկ քիչ փոքր այսքան մեկը հայաստանը մեկը արցախը բայց մեկ մարմինն է Մի խոսքով էսպես փրացրեցին, պատտտեցին, սարկեցին, դերեցին։ Հիմա եկել ասում են, այ բա 98-ին ինչի պատերազմ չսկսվեց։ Նույն բանը ասել եք, եթե այդ խոսքից կարող էր պատերազմ սկսվել, 98-ին ինչի՞ չսկսվեց։ Ուինչո 98-ից հետո գնալով Թուրքացան մեր դիրքերը միջազգային հարաբերություններում։ Ու միёр դապիտի սկսվեր արդեն հասել էր այդտեղ։ Ոնինչ է այսօր մարտիկ, կան որ միゃ կողմանի են նայում։ Կամ էս միջանցի այդ կապված պատմությունը։ Տեսեք մի ցավալի երևույթ եմ հիմա ասում։ Ոսա գալիս արդեն լրագրողների շատ լրագրողների անգրագիտուց կամ հերոուն նայելու անընտհնակութունից։ Թուրքերը, ադրբեջանցիները մի հատ թեզ են գցել դաշտ։ Արևելյան Զանգեզուր թե հարավային Զանգեզուր։ Ամեն անգամ Ալիևը այդ բառը շեշտում է։ Ամեն անգամ էս մեր լրագրողները վերցնում են, տպում դնում են էստեղ։ Ալիևը ասած որ բայց ուրիշ բանը ասում, այնտեղ մի հատ այդ բառը կերկնում է։ Ուրեմն ձեզ Ասում հետեւյալը, ժողովուրդ ջան, կինոն ունի 24 կադր, մի վարկյանում անցնում է 24 կադր, որը տեսողական հաշողության համեմատականն է։ Այսինքան մենք հիմա մի վարկյանում ինչ որ տեսնում ենք, այդ ընթացքում 24 կադր է անցնում։ Հնում անցել է 16 կադր։ Դրա համար մենք 5 կինոներ կա, որ նայն են ամենահին սկզբնական շրջանի կինոները, ես էլ մի տեսակ թրթռալով ենք տեսնում որովհետև ինքը ճիշտ չէր նստում մարդու այդ տեսողական բանի հետ։ Դարձավ 24, ց, բայց ժամանակակից աշխարհում գոյություն ունի 25-րդ կադր մի հատ, որը մենք կինոն նայելուց չենք տեսնում։ Դա անհնար է տեսնելը։ Բայց այդ 25-րդ կադրում ཐակնվածալինում գովածդ։ Ու շատ-շատ շատ փորձարկումներ շատ, շատ, շատ կան, որ մաքուր աշխատում է։ Օրինակներից մեկը վերամ, ասենք օրինակ Այնտեղ 25-րդ կադրին դրածա կարմիր դուփով պոպկորն։ Դու նայում ես ֆիլմոն, դու չես տեսնելու դա, բացառվում է մարտա անզորա դա տեսնել։ Բայց ընտմիջման դուրս եզ գալիս, մի քանի գույն դուփերով պոպկորներից ընտրում ես կարմիրը։ Սրանք սու սրանք նման 1000 հատ բանկա, նյուանսներ կան, շատ նուրբ։ Հիմա Ալիևի ասածը Զանգեզուր բարի հետ կապված այս 25-րդ кадրն է։ Որը գնալով նստելու է մեր ներսում։ Ոնց որ միջանցքը։ Ինքան ընդդատ ասում է միջանցք, միջանցք։ Զանգե վերսում դնում են Ալիևը ասած միջանցք, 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 միջանցք։ Դա գալույա մեր օրակարգը։ Դա հենց այդ 25-րդ кадրի էֆեկտն է։ Մենք կարող ենք թողնել մի հատ Ալիևին, տեսնենք մենզ հետաքրիչ է իր ներքին լսը եթե մենք իր ներքին լսարանն ենք խնդրեմ եկեք լսենք բայց մենք իր ներքին լսանու չենք չէ չե, իր ներքին լսանը ադրբեջանի քաղաքացին է ու այս լրագրողներին ասենք հարգելից չակերտների մեջ իհարկե իզ գուցե ներկայացնես թե մեր ղեկավարն ինչ ասեց որովհետեւ թե ինչ ասում մեր ղեկավարը մենք չենք կարող գնալ դուրը թակել հարցնել իմանալ այո դու լրագրող դրա համար ես որ իսկապես հանրության հետաքրքրող հարցերն է տաս ոչ թե որոշ անձանց հետաքրքրող հարցերը այն է մանիպուլյացիոն հա, հարցերը այն է ունենալով կանխավ մտեցում այդ հարցին իսկ ժուրնալը պիտի լինի նեյտրալ նամ մենք լրագրող ուիկա այն որ անգամ փողոցնորով իր կարծիքն է պարտադրում միքը հարցը տալիս է Դու կապսյունն ինչ ես պատասխանում ինքը իր կարծիքն է պարտադրում։ Դա ոչ պրոֆեսիոնալիզմն է։ Պրոֆեսիոնալ լրագրողը նույնམ་ նեյտրալ է այդ մասով։ Թե հարցերի թե պատասխանների մեջ գտնում են ամենաճիշտը, որը կարա իսկապես հանրության մոտ զևավորված լինի։ Ու փորձում է իր միջոցով՝ ըտու միջոցն ես այս կա, կ, երկուսի ոչ իրենցից ինֆորմացիա այսքան նաև նայա իմանալու քո հարցի միջոցով թե ժողովուրդը ի՞նչ կարծիք ունի ինչա ցանկանում իմանալ ուրեմն սա է հետաքրքրում հանրությանը իսկ դու քո գործունեությամ դարձար կեղծ օրա կարկ նա պարտված ղեկավարը ինչպես պիտի բանակցի հիմա տեսակ ինչպես բանակցեց ով էր պարտվածը այ դուք եք պարտվածը որ ոչ միեր չի կարողանում բանակցել գնում է べるաններդ բացում նստում էիք ձեր ճշնամու առաջ ու չգիտեմ ինչեր էիք պայմանավորվում հետ, ու այդ ինչներ ստացվում որ այդքան երջանիկ էիք ու չի կարողանում զսպել ձեր երջանկությունը ու ես ամեն ինչից հետո դարձյալ մենք ունենք քաղաքացիներ հիմա ես կարդամ, տեսեք։ Կարեն Վրթանեսյան ռազմական փորձագետ։ Շատ առաջին հայaskes կարևոր մասնագիտություն ունեցող մարդ մեր հասարակության մեջ։ Մի կարծեք, որ եթե այդ բանակցություններից հետո, երբ որ պարզ դարձավ, որ չէ, միջանցքը կեղծ օրակարտ էր, չկա, անգամ էս դրսի հանրահավաքները կարծես թե կոտրվեցին եւ այլն, միևնույնն է, բան են գտել մի հատ։ Մի կարծեք, որ եթե ինչ որ բան կտրուկ ու մի անգամից չհանձնվեց, ուրեմն այս անգամ պլստացինք процессор հոգնեցնող, աշեցնող, բայց շատ կոնկրետ ուղղությամբ շարժվող։ Դրան ասում են փոքր քայլերի քայականություն կամ սալյամի մարտավարություն։ Երշիկը կտրատում են շատ բարակ, մեկ կտրածով երշիկի փակասելը չի զգացվում, բայց այդպես բարակ, բարակ կտորներով ամբողջությամբ տաշում ծրծացնում են։ Գործը ինչքան երկար է տևում, այնքան ողոգոքներն ավելի են հոգնում, խեղտվում, կենցաղում, դառվում ավելի անտարբեր։ Այնքան ավելի երկար է իշխանությունը պահում Նիկոլը։ Ամենակարևորը որ այդ թվացյալ հետաձգմամբ իրականում Քայլարքալ կայլ, մտնում է հերթական հանձնմանը։ Այս մասին գրել է ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանը։ Որեմն ասեմ, որ այո, փոքր քայլերի քաղաքականություն կամ Սալյամի մարտավարություն նոման տերմին գույություն ունի քաղաքականության մեջ։ Բայց կարծես թե Կարեն Վրթանեսյանը ռազմական փորձագետ շատ sıղալ ժամանակներով, շատ շատ sıղալ մարտույա ասում սրա մասին, որովհետև ա այս Սալյամի քաղաքականությունը 1998 թվականից ամենայն դեպսի ես որպես քաղաքացի Ու Վարդեն Չափա հասելու գտնվում էր ծառայության մեջ Արցախում։ Նի մյայլոս դայն տարիներ, երբ որ Արցախի հանրությունն էլ մասնակցեց ընտրություններին Հայաստանի Հանրապետության քիշեք, սակայն Ռոբերտ Քոչարյանի Հայաստանը, Արցախը Հայաստանն է։, արցախ հայաստան է Բարակապակցության օրինակներ։ Որը որին հիմա ինքա դեմայի բար արտահայտում այդ 98 թվականից ԱՍՊԵՍ կտրտելով խաղաղ ժամանակաշրջանը ձեր ասած որոշ քաղաքական գործիչների ասած 2750 զոր տանով խաղաղ ժամանակաշրջանում թղթեր ստորագրելով ու հանրությանը տեղյակ ճո պահելով փող զիջում բառը զիջում բառով օկտագորцох Դե Հայաստանը անկախ պետություն որպես դժվար է, լավ կլիներ Միանար Ռուսաստանին վերջանալ ամեն ինչ։ Այսպես Այսա Սալյամիի քաղաքականությունն է, べるել հասցնել այն կետին, որի պատասխանը հիմի պիտի տան այլ մարդիկ, իհարկե։ Մուդեռնեվում ենք, որ չէ, ոնց։ Բայց ի՞նչ եղավ, ոնց եղավ։ Աλον Վարդանեսյան ղեկ, մի փոքր ազնիվ։ Մենք արդեն շատ ենք տեսել նման վ մասնագիտություն ունեցող անձանց, որ ովքեր որ իրենց նախադասությունները կառոցում են ըստ անձնական պատկերացումների շահերի, տեսլականների, կյանքի անդեմ կարող է մի խոսքով իստիմ ընտրությունների մասին խոսելուց ասեմ որ շապատորը ես մասիսից վերադառնալուց այնտեղ քաղաքացիական պայմանագրկուսակցության շտաբը աիցելեցի որովհետեւ տեսա շատ մարդիկ են հավաքված ու ակամայից մասնակիցը դարձա կարոզ արշավի բայց ուսումնասիրում եմ գործունեությունը գործողությունները ուրեմն ստացվում է ինչ երկու քաղաքական ուժ են մասնակցում առաջինը նախկիններն են երկրորդը հարգանք վայելող տեղաբնակ քաղաքացի խամարների մասին եմ ասում ուրեմն ի՞նչն է հետաքրքրի շատ մարդիկ ինչ հարցում են ասում են իսկ իսկապես ո՞մ արժի ընտրել ասում են եղբայր արի այսպես մտածենք Ես տեսել եմ վիդեոները, կադրերը ու կարող եմ քեզэл ցույց տալ, թե ինչպես է հեղափոխության օրերին այսօրվա քո այդ անznավորությունը մեխենա քաշում ժողովրդի վրա։ Մինչպես էլ մարդկանց հավաքել ու քարիվներ խրախուսում, ըն, ընդ ընթարումներ Ինչ Այլանդա կխոսկերով ու beyanatsi ասում որ մենք Սերգ Սարգսյան վարչապետ ունենք մի հատ ու վերջ ու իրան ենք աջտփանում Հիմա այսօր ինչ որ մի հատ դաշինք են ընտրել բա ու չե իմ գրելու պատիվ ունեմ կամ ՀՀԿ մացս դաշինքի անուն չէ մենք հիմա կապչուն ենք ոչ մեկի հետ իսկապես դուք կարծում եք որ կապչուն են ոչ փոքր է դա ի՞նչ տեղի ունեցավ Չէ հնարավոր է եթե Իսկապես գործող կուսակցությունը, կառավարությունը, իշխանությունը կարողացել է այդքան արագ այդ մարդկանց այդպես փոխի ու իրանք էլ կապչուն են ոչ մ<body>, ուրեմն հավատակը յանգտել կփոխվի։ Դե որ այդպես է։ Ու Չէ, դա Ձեր որոշելիկն է, ցանկանում եք գնա կնգնեք հին պատմությունների մեջ, կընտրեմ ամեծ եք։ Ցանկացած բարაგային ժողովրդի որոշումը անձամբ ինձ համար կարևոր է, ո՞նց մեծամասնությանը որոշել։ Անթնաբեզ այդպես է որոշվում, մեծամասնության կարծիքն է անցնում։ Իմի կարող եք մեծամասնությունով եթե են ենանում, են արվում, հետո ի՞նչ ես ուզում ումից այսինչ ուզելու քես վրա մեքենա քաշող են կամ լավ քես վրա չէ հարևանիտ վրա սկզբում որ ասում էր դա 100 տարվա դու ասում ես լավ դե հիմի ուրիշ անունով ա ներկայա եկեք իր անունը փոխեմ օրինակ դնեմ ասենք թե Վարդան դրանից իմեյությունը փոխվելու է արդեն 40-նած մարդը ինձ ես ալսում ավելին մի անգամ միամբոս ը միլիցիա փոխեցին ըստիկանություն դարձրեց ու ն շատ բան փոխվեց ինչի մասին է խոսքը մենք ամբողջ կայբեյա AAC-ի վերածվեց էությունը փոխվեց նոր նոր ուզում ենք ինչ-որ բան փոխվի ու այդ համակարքային համակարքային իսկե համակարքերը պիտի կայանան այնտեղ մի խոսքով 1000 բանկը իսկ մեզանից մնումա լինել համբերատար ճշտապահ ու են գաղափարները, որը որ ներկայացրել ենք այն են ցանկությունները, որ ունենք, այն ինչ որ պատկերացրել ենք, թե ուր ենք գայլում, անկոտրում կանք, որովհետեւ հասնենք վերջնակետին ու գնանք այլ արդեն այլ հարցությունում առաջ դեպի նմանատիպ հիանալի օրինակներով երկիր լառնանք Շտորակալություն եթերում Ազատ Շփումներ։ Այսօր այսպես մտորեցինք, այսպես շփվեցինք։ Դե վաղը 3 շաբթի իմ կարծիքով Ղազինյանը 14-րդ անգամ կառաջադրվի, մի խոսքով խոսալիքներ շատ կան։ Լավ մնացեք եթերում Ազատ Շփումներ։